Եվ լիքը մարդ այդ հարցն է իրեն տալիս, դուք էլ տվեք ձեզ հարց, ձեզ այդ հարցը, այդ բենզինից օգտվելու եք թե ոչ, այդ ընկերության բենզինից, այսինքն հարստացնելու եք Ադրբեջանի բենզին արտահանող այդ ընկերությանը, Սոկար, թե չեք հարստացնելու։ Եթե որոշել եք չհարստացնել, պիտի բացատրեք, թե պիտի հարցնեք ձեզ, թե պարզեք, թե օրինակ դուք ապօրինի գույքից օգտվում եք կամ ապօրինի գույք որպես հետապնդող բիզնեսի ծառայություններից օգտվում եք, թե ոչ։ Հավատացեք, շատ տարօրինակ կլինի, էլի, որ ասենք ինչ-որ մեկի գույքը ապօրինի, որպես ապօրինի հետապնդվում է պետության կողմից, բայց դուք օգտվում եք իր ծառայություններից, արտադրանքից, վաճառքից, то չգիտեմ, ռեստորաններից, հյուրանոցներից, սրճարաններից, բայց ադրբեջանական բենզինից չեք օգտվելու։ Եթե այնտեղ էլ չեք օգտվելու, այնտեղ էլ չեք օգտվելու, սա գնահատելի է իհարկե, հասկանալի է։